Հրանտ Մելիք Շահնազարյանը Facebook-յան իր էջում գրել է. Մի քանի օր անց Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը կհաստատի Վահե Գրիգորյանի թեկնածությունը որպես սահմանադրական դատարանի դատավոր։ Սրանում գրեթե կասկած չունեմ։ Ճիշտ նույնքան վստահ եմ, որ հանրության ուշադրությունն իր ապօրինի առաջադրումից շեղելու նպատակով նախագահ Արմեն Սարգսյանը ոչ միայն Վարշավիանոցում, այլև սաունայում էլ է պատրաստ նկարվել, անգամ թաքնված տեսախցիկով։ Նա ամեն ինչի է պատրաստ գնալ, միայն թե քողարկի այն անօրինությունը, որի համար իրեն դատ է հասնում։ Սպասենք նոր ֆոտոսեսիաների։ Thank you.